Jetzt ist Kulasse und Mathe. Weil sie immer ein Glavi, ein Glavi. Ora mi sta assegnando, diciamo, a finire di più. Non è che potete usare sul testo scrivere se io... Vai anche usare. Ma in cinci se sto buono? Paro stato, non c'è per chi passa. E io non c'è nulla. Պարոն Սարգսյան, Սերժ Սարգսյան ասաց, որ կան արտաքին ճշնամիներ եւ ներքին ճշնամիներ Հայաստան, ներքին ճշնամին ով է։ Թուրքիայով է, հայտարարում։ Պարոն Սարգսյան, ընդդիմության դաշտում ձեր մարտական ընկերներից կա ո՞նց է համագործակցել։ Ուրեմն շատ նորմալ։ Սաղել նա ընկերան ի՞նչ է։ Նիկոլ էլ ամեր ընկերը, նաս որ ինքը գիտի։ Հա, ես իրան ամալում եմ։ Ի՞նչ նկատի ունեք որ ասեք մեր ընկերը։ Համա քաղաքականությունից դուրս մենք չենք կարող ընկերություն անենք։ Այդպես է բան, այդպես։ Այդ քննադատում է ձեզ։ Լսի, ամեն մարդ իր մտածելակերպ ունի, ճիշտ է։ Շո, ես իմ ղաղապարներն ինքի իրա։ Դիտի չի խանգարում եք ընկերներ։ Սերան Օհարյանը դեռ ձեր ընկերն է։ Այո։ Խոսում եք հետը շփվում եք։ Այո։ Դուք ասում եք խորհրդանոցի ղեկավարից հետո եք։ Ուղղակի ամեն մարդ իր գաղափարն ունի։ Չեք ասում, որ նա չկա։ Շատ-շատ եմ ասում։ Բասալեմ, հենց նախարարի դիվան անցնեմ։ Այս խորհրդանանը արդեն խորհրդանական կառավարման է անցնում հանրապետությունը, նշանակում է պատգամավորներ պետք է լրջանան, օրենսդրական գործունեություն ծավալեն, ակտիվ լինեն։ Դուք ինչպես եք պատկերացնում ձեր գործունեությունը այս խորհրդանանում։ Այսինքն ես չգիտեմ ինչ պետք է անեմ, դու եմ դիմել արդեն։ Այսինքն, այսինքն որից դրագի մանկարակ։ Միանշանակ անեմ։ Ինչ եք անելու։ Կանեն դիտենք։ Որից դրագա նախագիծ գաղափար։ Այո, հեսա սկսենք։ Այսինքն դուք միշտ եք գալու ոչ միայն քվեարկելու համար։ Ահա, ես ընդդիտեցել եք միշտ նրան քվեարկելու համար գամ։ Զատը ես եմ ծեր ուրախություն եմ ասում։ Կարծես թե դարձան լուրջ հարցը, հիմա նոր խորհրդարան ենք, խորհրդարանական համակարգով։ Այս համակարգը ոնց ասի։ Ասելեմ, ելեմ ասում, գրող էլ չենք դուր, ալևտա իրա գլխին։ Չենք տա, Ղարաբաղը մերն է, մերը, սյո։